ՆԱԶ-ն իրական սոցիալական ձեռնարկատիրության մոդելներից մեկն է, ինչ է դա նշանակում։ Այսինքն մենք ստեղծել ենք արտադրություն, ստեղծել ենք բիզնես, որի ամբողջ հասույթը կրկին ներդրվում է բարեգործական ծրագրերի մեջ։ Որպես այդպիսի, ինքը նույնպես ստեղծվել է բարեգործական միջոցներով և օրինակ է իրական վստահության։ Այսինքն մարդկային խմբերը վստահել են իրար, նվիրել են պրոյեկտի համար ֆինանսական միջոցներ և այդ վստահությունը շարունակվել է դեպի այն անձինք, ովքեր որ այսօր ներկայացնում են ՆԱԶ-ն։ ՆԱԶ-ն ներկայացնում են հենց ՆԱԶ-ում աշխատող կանայք, որոնք վստահել են իրենք իրենց սեփական ուժերին և կարողացել են սեփական ռեսուրսների միջոցով գնալ այն քայլին, որ իրենք դարձել են մի մեծ ծրագրի մաս և դրանով շարունակել են հենց այդ վստահության շղթան, ինչը որ մեր հիմնական նպատակն է. Մարդը վստահի ինքն իր ուժերին, մարդիկ վստահեն միմյանց և դա գնա դեպի զարգացում։ ՆԱԶ-ով մենք, որ ասեմ, հայկական արտադրության ինչ-որ խնդիր ենք լուծում, դա այդպես չի, որովհետև հայկական արտադրությունը հիմնային խնդիրներ ունի, սկսած հենց կտորների արտադրությունից, որը պետք է արտադրվի Հայաստանում և դա պետք է դառնա պրոդուկտ, այսինքն դա կլիներ հայկական արտադրության երազանքը ընդհանրապես, եթե մենք խոսենք հայկական տեքստիլ արտադրությունից։ Մենք վերցնում ենք ռուսական, չինական, բելարուսական կտորներ և դրանով ստեղծում ենք տեքստիլ արտադրանք, որը որ տարբերվում է շուկայում իր գույնային գամաներով, ոճով և նաև ընդհանրապես գաղափարախոսությամբ, որ մոդելների ստեղծմանը մասնակցում են նաև կոնկրետ ՆԱԶ-ում աշխատող կանայք, դրանով ինքը նոր գաղափար է բերում։ 2020 թվականի պատերազմական գործողություններից հետո, երբ որ հենց Լեռնային Ղարաբաղից շատ մարդիկ տեղափոխվեցին Հայաստան, թեկուզ ժամանակավոր, նրանց մեջ էլ կային լուրջ հմտություններ ունեցող կանայք, որոնք զարգացրին իրենց հմտությունները հենց մեր ուսումնական ծրագրերում և առուձև մասնագիտության մեջ կարողացան հմտանալ և նաև իրենց փորձը բերեցին մեր ուսումնական ծրագրերի մեջ, մեզնից վերցրեցին մեր արդեն տարիների փորձառությունը և ուրախալի է, որ նրանցից շատերը նաև հիմա, օրինակ, Մասիս քաղաքում, Գյումրիում ունենք, Կին, Վանաձորում և այլն, որոնք իրենք հենց ստեղծել են իրենց արտադրանքը, Վրաստանում ունենք Կին, որը ստեղծել է իր արտադրանքը, իր կարի արտադրամասը, հենց այդ ամեն ինչը նման օրինակ ծրագրերի, այսպես ասած, հիմքի վրա են ստեղծվում, կանայք, որոնք տարբեր իրավիճակներից ելնելով, մեր պարագայում 2020 թվականից սկսած պատերազմական իրավիճակից ելնելով մնացել են անգործ, իրենց գույքը մնացել է Լեռնային Ղարաբաղում և այլն, բայց իրենք ունենում են իրենց մեջ ուժ և ռիսկավորվում են, ստեղծում են նոր բան, հմտություններ դրան ավելացնելով։ Անվան մեջ մենք ակցենտավորել ենք հայ կնոջը, հայ կինն է ՆԱԶ-ն, ով որ իր համեստությամբ, իր աշխատասիրությամբ, իր պատասխանատվությամբ, իր ընտանիքի հանդեպ, երեխաների հանդեպ, հասարակության հանդեպ կարողանում է ներդնել իր ունեցածը, իր ներուժը լավ արտադրանք ստանալու համար։ Աշխարի ցանկացած կետում ապրող հայ մարդը, ով որ իր տանը կունենա ՆԱԶ-ի կողմից ստեղծված ինչ-որ մի արտադրանք, պիտի իմանա, որ դրա մեջ ուղղակի խտացված են այն բոլոր հույզերը, հույսերը, զավակի նկատմամբ, ծնողի նկատմամբ, ընտանիքի նկատմամբ, հայրենիքի նկատմամբ, այդ ամբողջ հուզական աշխարը հայ կնոջ և մանավանդ դժվար իրավիճակից ելած հայ կնոջ հուզական հույսերը այդ արտադրանքի մեջ է, գոգնոցների, անկողնային պարագաների, սրբիչների և մենք ընդհանրապես կարում ենք նաև այն ամեն ինչը որպես արտադրանք, ինչ որ մեզ ուղղակի կվստահվի, որ մենք նույն աշխատասիրությամբ, նույն պատրաստակամությամբ կարողանանք ստեղծել այդ արտադրանքը ինչ որ մի գնորդի համար և բնականաբար գնորդը իր հետ տանում է շատ դրական էներգիա, որը որ գալիս է հենց այդ արտադրանքը ստեղծողից։
Շատ հետաքրքիր է նաև այն շղթան, որ Նազեն ստեղծվել է բարեգործական հիմքի վրա, այսինքն մարդիկ, որոնք մտածել են միմյանց մասին, համախմբել են իրենց ֆինանսական միջոցները և ստեղծվել է Նազեն որպես նախագիծ։ Եվ այն բոլոր մարդիկ, ովքեր որ կգնեն Նազեի արտադրանքը, իրենք դառնում են նաև բարեգործական շղթայի մի մասը, և հստակ պետք է գիտակցեն, որ իրենք ոչ թե ինչ-որ մի հատ բիզնես նախաձեռնությունից կատարեցին գնում ինչ-որ մի իր, այլ իրենք դարձան բարեգործական շղթայի մի մաս, որովհետև ամբողջ հասույթը ուղղվում է կրկին բարեգործական ծրագրերի վրա, որոնք հիմնականում զարգացման ծրագրեր են, ուսումնական ծրագրեր են, այսինքն մենք տվյալ ֆինանսներով կրթելու ենք նոր երիտասարդների, նոր կանանց, ընդլայնելու ենք արտադրանքը, գնելու ենք նոր սարքեր Նազեի համար, բացելու ենք ուրիշ արտադրամասեր մարզերում, գյուղերում, ինչը որ արդեն յուրաքանչյուր գնորդի համար հետաքրքիր է, որ ինքը այդ ամեն ինչի մի փոքր մասնիկ է, ոչ թե գումար նվիրաբերելով, այլ գնում կատարելով։ Այս բոլոր գաղափարները բնականաբար խտանում են արտադրանքի մեջ, և երբ որ մենք նայում ենք Նազեի տված որևէ մի արտադրանքի, այդտեղ մենք չպետք է տեսնենք միայն ուղիղ կար, գեղեցիկ կտոր կամ գեղեցիկ դիզայն, այլ պետք է զգանք այն ամբողջ սերը, վստահությունը, որը որ դրված է այդ պրոդուկտների մեջ, այսինքն Նազեյով մենք փոխանցում ենք սեր, վստահություն, ուրախություն միմյանց նկատմամբ։